դատարան ես առարկում եմ ձեր գործողությունների դեմ ոչ միայն այս հիմքերով այս որոշումը կայացնելու հետ կապված հետագա խնդիրները ներկայացրեց, սա ես այլ հիմքով եմ առարկում ձեր գործողությունների դեմ, սա ակնհայտ երկրորդ անգամն է, որ ակնհայտությունից էլ ավել չափանիշով է վերաբերվում, որ այսպես ասած ձեր գործողությունները պայմանավորված են այլ անձանց հրապարակային հայտարարություններով կամ ինչ-որ փող համաձայնեցման գործողություններ կա։ Առաջի դրսևորումը տեսանք, երբ որ քննարկում էր գույքի վրա կալանք դնելու մասին որոշումը, դուք իմ գնահատմամբ դիտավորյալ գործողություններ կատարեցիք, որի ընթացքում զանգվածային անկարգությունների ժամանակ տուժած անձի ներկայացիչը հայցադիմում ներկայացրեց, և այդ կարծում եմ, որ պատահականություն չէր կարող լինել, ու նաև այս գործողություն արգելի դատարան որոշման հրապարակումից հետո դուք կրկին անգամ սահմանապետեցիք պաշտպանության կողմի ելույթ ունենալու, առարկություններ ներկայացնելու մեր իրավունքը, և դա գալիս էր միմիայն այն հանգամանքից, որ երեք էլի լրատվամիջոցներում զանգվածային անկարգությունների ժամանակ տուժած անձի ներկայացիչը հայտնում էր, որ մենք կվերադառնանք դատարան, երբ որ դատարանը այ պաշտպաններին թույլ չտա, որպեսզի խոսեն։ Այ դատարանը որոշում էր կայացել Եգորյանի միջնորդությունը բավարարելու և ժամկետը սահմանափակելու հետ կապված, հիմա ինչի է թույլ տալիս։ Ու այսօրվա դատական նիստին դուք գալիս եք, սահմանափակում եք մեր առարկությունները ներկայացնելու հնարավորությունը, հարգելի դատարան։